Հա, չասեցիք վերջը վերջը կաթողիկոսը երեխա ունի։ Չասեցիք կաթողիկոսը երեխա ունի վերջը վերջը, թե չէ։ Կաթողիկոսը ինչը չէ, կաթողիկոսը երեխա ունի, թե ոչ։ Հա? Ես ինչ իմանամ, դուք եք պնդում։ Հա, չէ, որ խոսում եք ամեն ինչից, իսկ ինչ վերաբերում է ձեր ժողովրդավար լինելու դրոշակ թերթի, որ տարբեր կարծիքներով բանա կլինի երկիր մեդիային 3 րոպեանոց մի հատ տեսանյութ տանք, որպես այլ կարծիք տեղ կտեղադրեք։ Փակա։ Ձեր որևիցե ԶԼՄ-ով։ Օրինակ Միքայել Աճապարյանի հարցը, կամ մենք մի հատ 3 րոպեանոց նյութ սարքենք տանք, կդնենք ձեր լրատվամիջոցում։ Մի վստահ լինենք, առանց խմբագրման 3 րոպեանոց տեսանյութ եթե պատրաստենք, կդնեք։ Մի րոպե, մարդիկ են խոսում, մի րոպե։ Ահա։ Բայց մի րոպե, դուք մեզ ինչի մեջ ասես մեղադրեցիք, գնում եք հանրային հեռուստատեսություն, ինչ պետքա խոսում եք, դուք ձեր մոտ չունեք։ Հրապարակում եք, թե չեք հրապարակում։ Կհրապարակեք, թե ոչ։ Այո, թե ոչ։ Մի լռեք, պարոն Մինասյան։ Այո, այո, պարոն Ալեքսանյան, դուք որպես մեր քարոզչության պատասխանատու կուսակցության, խնդրում եմ, էլի, երեկ պարոն Մինասյանը հրապարակորեն ասեց, որ պատրաստ է։ 3 րոպեանոց նյութ եկեք պատրաստենք, տանք, թող հրապարակեն։ Պայմանավորվածությունը ձեռք բերված է։ Շնորհակալություն։ Կոնտրառաջարկը հետո քննարկենք։ Ես դե հիմա արդեն սա առևտուր է։ Դուք արդեն համաձայնել եք։ Համաձայնելուց հետո կոնտրառաջարկ չեն անում։